Պարոն Այվազյան, ի վերջո հայտնի դարձավ, որ հանրաքվե լինելու է, ինչպիսին են լինելու ձեր գործողությունները եւ ինչպես է վերաբերվում այս այո ոչի քարոզարշան։ Ես որևէ գործողություն չեմ նախատեսում, չեմ պլանավորում իրականացնել, իսկ ինչ վերաբերում է այո եւ ոչի քարոզարշավին, ապա ես ինքս որպես երկրի քաղաքացի որևէ մասնակցություն չեմ ունենալու, որովհետև այդտեղ բովանդակային որևէ քննարկում չկա, իսկ տեսակետ կարելի է արտահայտել միայն մի դեպքում, երբ որ քննարկում ունի բովանդակային բնույթ, եւ կարծում եմ այս այոյի եւ ոչի քարոզարշավը ինքը ձևական բնույթ ունի, որովհետև երևի թե այդ հակամարտությունը գործադիր իշխանության եւ սահմանադրական դատանի այնքան տևական ժամանակ է, որ մեր հանրության յուրաքանչյուր անդամ, մեր երկրի յուրաքանչյուր քաղաքացի քաջատեղյակ է այդ ամենի, եւ կարծում եմ ավելորդ անգամ իմաստը չունի ինչ որ ջանք գործադրելու, քարոզելու այն կամ ոչ։ Այսինքն կարծում եմ մեր քաղաքացիները արդեն իրենց հոգու խորքում վաղուց կողմնորոշված են այո թե ոչ։ Այսինքն ես ձեզ այո կգերակշիռի թե ոչ կամ ընդհանրապես կտապալվեն, կտապալվի հանրաքվեն եւ իշխանությունները այսպես ասա իրենց ցանկալի արդյունք ինչ են ասնի։ Գիտեք ինչ, դա մի քիչ անշնորհակալ կլինի գուշակություն անել, կտապալվի, չի տապալվի, ով կհաղթի, դա երևի արդեն այդ տոտալիզատորական ընկերությունների գործունեության ոլորտից է, մինչև արդյունքները չլինի, իմաստ չունի որևէ գուշակությամբ զբաղվել ներկայում։ Քանի որ դուք ուսակցում եք հիմնել, շարժում եք հիմնել քաղաքական գնահատական իշխանություն։ Մեր ուսակցությունը իր քաղաքական գնահատականը արդեն հնչեցրել է, եւ ես նորից իմ տեսակետը ասեմ, որը նաեւ ուսակցության տեսակետն է, որ քանի որ սկսած 2019 թվականի հուլիս ամսից մենք շատ ակտիվ նախաձեռնեցինք սահմանադրության քննարկումներ, սահմանադրական փոփոխությունների անհրաժեշտության վերաբերյալ քննարկումներ, շատ ակտիվ գեներացրեցինք այդ գործընթացը, անգամ կազմակերպեցինք մեծ համաժողով, որտեղ սոցհարցում կատարեցինք կամ մինի հանրաքվե անցկացրեցինք, եւ արդյունքները ցույց տվեցին, որ սահմանադրական փոփոխություններին վերաբերող միջոցառման մասնակիցների 80%-ից ավելին կողմ էին, որպեսզի մեր երկրում իրականացվեն սահմանադրական փոփոխություններ։ Բայց քանի որ ապրիլի 5-ի սահմանադրական փոփոխությունների հանրաքվեն որևէ բովանդակային տար իր մեջ չի պարունակում, բնականաբար այդ առումով հայոց արարման հավաք կուսակցությունը այո կամ ոչ քարոզարշավի որևէ մասնակցություն չի ունենալու։ Այդ բովանդակային ասածը նկատում եք ամեն քաղաքականներելու այդ քարոշության։ Բովանդակային, չէ, բովանդակային ես նկատի ունեմ, երբ որ սահմանադրության մեջ դրույթ է փոփոխվում եւ այդ դրույթի բովանդակային քննարկում չի լինելու, ասենք այդ դրույթի իմաստային մեկնաբանությունները այոյի կամ ոչի օգտին, ընդհանրապես մեկ հարցի պատասխան պետք է տա ժողովուրդը, սահմանադրական դատարանի 7 դատավորներից հրաժարվեն, թե ոչ, այդտեղ բովանդակային խնդիր չկա։ Անգամ կարելի է, չգիտեմ, անձնական համակրանքով ու հակակրանքներով շարժվել եւ այլն, դրա համար որտեղ չկա բովանդակային քննարկում, այդտեղ հայոց արարման հավաք կուսակցությունը իր անելիքը չի տեսնում։ Իսկ ինչպես եք վերաբերվում օրինակ խորհրդարանական ընդդիմությունները Բարգավաճ Հայաստան լուսավոր Հայաստանը հայտարարեցին, որ չեն մասնակցել այս այո ոչ ես այսպես ասած հակերտավոր հակամարտությանը։ Եթե մենք լինեինք Բարգավաճ Հայաստանի կամ լուսավոր Հայաստան կուսակցության փոխարեն, պատկերացրեք նույն որոշումը եւ հայտարարությունը նաեւ մենք ենք կայացնելու։ Չմասնակցելը եւ բոյկոտելը դա նույնպես քաղաքական որոշում է եւ ըստ իս շատ գրագետ քաղաքական որոշում։ Ըստ ձեզ օրինակ սահմանադրական դատան դատավորները հայտարարության գլխավորությամբ, այսինքն այն դատավորները, որոնք ընդդեմել են 2005 թվականի սահմանադրությամբ, կարող են ինչ որ կերպ քարոշության մասնակցել, չգիտեմ, ինչ որ պարագայ, արդյոք սա դիտվի որպես գործող սահմանադրական դատարանի դատավորներ, բնականաբար
նրանք իրավունք չունեն քարոզչությանը մասնակցել։ Կա որոշակի կատեգորիա, դատավորներ, անվտանգության աշխատակիցներ, ոստիկանության եւ այլն, որոնք քարոզարշավին մասնակցելու իրավունք չունեն։ Սահմանադրական դատարանը բացարձակապես անհրաժեշտություն չունի հանրային վստահություն ունենալու, որտեվ իր գործառույթները ամենօրյա հանրության հետ շփումների շրջանակներում չեն, եւ այդ հանրային վստահություն կոչվածը դա ընդամենը կարելի է դիտարկել որպես քաղաքական շահարկում հանրային վստահության խնդիրը։ Եվ այդ առումով ամենևին հանրային վստահություն չունեցող պրոֆեսիոնալ դատավորներին թոշակի ուղարկել եւ համալրել հանրային վստահություն ունեցող անգրագետներով չեմ կարծում, որ ավելի լավը կլինի արդյունքում սահմանադրական դատարանը։ Այնպես որ միայն հանրային վստահություն կոչված երևույթը շատ քիչ է եւ բավարար չէ, որպեսզի մենք կարողանանք դրանով գնահատական տալ սահմանադրական դատանի որակի վերաբերյալ։ Եթե մենք ունենք արդեն սահմանադրական ընթացակարգերի խախտում, մնացած բոլոր խնդիրները ածանցվում են դրանից, այսինքն դրանից մեծ խնդիր չկա։